Ռուսաստանի դերակատարությունը դեռ երկար ժամանակ կմնա բավականին զգալի եւ առանց իրեն ոչ միայն Ադրբեջանն ու Հայաստանը, այլև միջազգային հանրությունը, Եվրոպան եւ Ամերիկան չեն կարողանալու անել ավելին, քան անում է Ռուսաստանը։ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման հարցում Ռուսաստանի դաշնության դերակատարումն այսպես գնահատելով, մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը նաև համոզված է, որ Սանկտպետերբուրգում կայացած հանդիպումը այնուամենայնիվ չի մոտեցնում կոնֆլիկտի լուծումը։ Հանդիպման կարևոր կետը, ըստ Լարիսա Ալավերդյանի, ապրիլյան իրադարձությունների կրկնությունը կանխելն է։ Ղարաբաղյան հակամարտությունը արևմուտքի եւ Ռուսաստանի համար մրցադաշտ է դարձել, մտահոգություն է հայտնում քաղաքագետ Աղասի Ենոքյանը, հիշեցնելով խոշոր խաղացողների շահերի մասին։ Լավը այն է, որ այնուամենայնիվ ԵԱՀԿ համանախագահները գնացին Պետերբուրգ, ճիշտ է, իրենք չմասնակցեցին հանդիպումներին, հա, երևի ասել են, որ չգիտեմ, միջանցքում մի տեղ սուրճ խմեք, մինչև մենք հանդիպենք, տեսնենք ինչ ա լինում, եւ մենք տեսանք, որ հանդիպումից հետո, ասենք հայկական պատվիրակությունը տեղեկացրեցին համանախագահներին, թե ինչի մասին են խոսել, ինչի մասին են պայմանավորվել։ Բայց այնուամենայնիվ համանախագահների այնտեղ գնալը փոքրինչ էս կարծում եմ լարվածություն թույլացրեց։ Հանդիպման դրական կողմ քաղաքագետը համարում է նաև միջազգային դիտորների թվի ընդլայնման շուրջ պայմանավորվածությունը, սակայն փորձը ցույց է տալիս, որ յուրաքանչյուր պայմանավորվածությունից հետո Ադրբեջանից հնչում են իրարամերժ հայտարարություններ։ Այնուամենայնիվ, ինչպես կարծում է քաղաքագետ Գագիկ Համբարյանը, Ռուսաստանը ունի Ադրբեջանի նկատմամբ վերահսկողության մեխանիզմներ և շահագրգռված է ստատուս քվոն պահպանելու հարցում։ Հիմա Ռուսաստանի Դաշնության նախագահը հենց ինքն է ստանձնել ղեկավար դերը բանակցային գործընթացում և փորձում է կողմերին հենց պարտադրել, որպեսզի զինադատարը պահպանվի։ Ավելի շատ հենց այդ ստատուս քվոյի պահպանման խնդիրն է, որը հենց Ռուսաստանի ղեկավարությունը դրել է իր առաջ։